կեսը ծանելի Հայաստանում չեն արդեն։ Եմ մի կեսը արդեն ճամբուրկային տրամադրություն ունի։ Եմ շատ քիչ զանգվածը, այստեղ ես հետ միասին ա։ Մենք ոչ մի տեղ չենք գտնելու, չէ՞ չենք գնալու։ Մենք մնում ենք Հայաստանում, չէ՞։ Այո։ Ոչ մի տեղ չենք գնում, չէ՞։ Այո։ Մենք մնալու ենք դե, մենք լավ ենք ապրելու։ Այո։ Մենք կարելու ենք հաստելու։ Այո։ Դե գնացինք։